Պարոն Չախալյան, տարին բավական հետաքրքիր իրադարձություններով սկսվեց, հա, եւ ձեր, այսպես ասած, ստորագրահավաքի դեմ ոտնձգությունները փորձել խոչընդոտելը ավելի ագրեսիվ դարձան, սկսած նրանից, որ հարձակում եղավ ձեր մեքենայի վրա։ Ինչ միտում է սա եւ արդյոք պարզեցիք, ովքեր էին, կա որևէ գործառույթված։ Ուրեմն, այսպես ասեմ, այո, տարին նախ անցած տարի դեր նման դեպքերով անցած տարի, ինչպես գիտեք, մենք մի քանի անգամ հայտարարել ենք, որ 100-ից ավել սադրակներ են դեր ունեցել մեր ստորագրահավաքի նկատմամբ, որից մենք առանձնացել ենք 7-8-ը, մենք դերևս անցած տարի 10 նամակով դիմել ենք ԱԱՀ պետին եւ ոստիկանապետին արդեն նախկին, որպեսզի նրանք օր առաջ փորձեն բացահայտել, թե որ կենտրոնից կամ կենտրոններից է այս ամենը ղեկավարվում, որովհետև արդեն գրեթե կասկած չկա, որ այս ամենը ղեկավարվող գործընթաց է, ինքնաբուխ չէ։ Եվ վերջում, այո, ճիշտ նկատեցիք, տարին եզրափակեցինք մեքենայիս վրա արձակումով, մեքենայիս ճարտում նշուրով, որը ես ճիշտ ասած չեմ շտապում կապել ստորագրահավաքի հետ, բայց իրավապահ մարմինների համակարգի գրեթե անգործունեությունը եւ չբացահայտել, ինչպես գիտեք, բարդ որ չի, տեսախցիկներ կան, ովքեր որոնք նկարահանել են, տեսախցիկներ կան, որոնք նկարահանել են մոտեցող անձին եւ բան, հիմա ասում են այդ տեսախցիկները այդ պահին չեն աշխատի։ Այդ մի քանի հանգամանք ելնելով արդեն մեջս կասկածները գնալով մեծանում է, որ եւ այդ չարթերն էր կապված մեր ստորագրահավաքի եւ անձամբ մեր գործնեության հետ, իմ գործնեության հետ, որը ես համարում եմ, եթե այդպես է, ուրեմն նախազգուշացում է եղել այդ իմ անձի հանդեպ, մեր գործնության հանդեպ։ Այսինքն, այո, քրեական գործ հարուցվել է, բայց դեռևս տեղաշարժեր չկան, կասկածյալներ չկան, եւ բնականաբար չգիտեմ։ Պարոն Չախալյան, եթե չեմ սխալվում, հենց այսօր, հա, ձեզ նաեւ սոցցանցերում են սկսել սպառնալ, ինչ եք կարծում, սա եւս այդ նույն ուղղված կենտրոններից է եւ արդյոք պատրաստում եք դիմել իրավապահներին։ Գիտեք ինչ, այո, սպառնալ միշտ եղել է սոցցանցերով, միշտ եղել է, բայց այսօր, այսպես ասած, չափը սամանը անցել է այս տարագան, քանի որ սպառնալիք է եղել արդեն որ երեխաներիդ, գոնե երեխաներիդ եւ չի շարունակվելու։ Ես հարց եմ տալիս, թե ինչ երեխաներից, այսինքն այնպիսի մի կետում են գտել, որ գիտեք ինչ, ցանկացած հայր, հələ վեր փոքր եմ վարում Չապալյան, եւ ցանկացած հայր, ինչ չտա, որից է մեկը իր երեխաներին սպառնա, եւ միանշանակ դա ցածրանք է, որպեսզի ինձ մղեն հակաանօրինական գործողությունների։ Անշուշտ ես պետք է քննեմ, գտնեմ այդ մարդուն, որ բնականա, չէ՞, երբ որ դու երեխաներին սպառնում ես, պետք է քննես, գտնես այդ մարդուն, որ գլուխը ջարդես, օգտվածած։ Եվ ինչ է դուս գալիս, որ դուրս է գալիս, որ դու հակաօրինական քայլ ես անում, այսինքն նպատակահուված մարդիկ փորձում են մեզ դերդել հակաանօրինական քայլերի, մենք դեռևս ժպտում ենք այս ամեն ինչի վրա, դեռևս ժպտում ենք, իրենք ոչնչություններ են, շատ ոչնչություններ, բացարձակ ոչնչություններ, եւ հենց խորհուրդ եք տալիս, որ միայն եթե ուզում են պայքարել, հա, մեր դեմ, եթե ուզում են, այսպես ասած, մեր կողմից վարվող քաղաքականությանը հակառակ քայլեր անեն, միայն օրենքի սահմաններում անօրինականության դաշտ չտանեն, որովհետև միանշանակ իրենք չեն շահելու, մենք չենք տալու, որ Հայաստանի Հանրապետությունում հայը տուժի, մենք դու չենք տալու, հայի ազգային շահերը Հայաստանի Հանրապետություն դուժի, մենք դու չենք տալու, եւ ասեմ ձեզ, որ ոչ միայն օրենքի դաշտման շուշտ մենք իրավական գործընթաց սկսելու ենք, նույն սպիտակի մտերս մագնության հետ կապված է ցակունցը, բան որ տարածեցի, գրադեմ կապված, մենք խոսել ենք հաստաբանների խմբի հետ, մենք աշխատանք ենք տանելու նաև այդ ուղղությամբ, բայց միանշանակ չի լինելու, որ ասենք իրանք մտածեն, թե իրանք էսա մի երկու հատ քարգը գլորեն, հետո մենք կգնանք դատական գործընթացների մեջ, կխորանանք եւ իրանք հեշտ հանգիստ մնան։ Պարոն Չախալյան, հենց դա էի ուզում հարցնել, իրավապաշտպան ցակունցը, այսպես ասած, անդրադարձել էր, հա, սպիտակում տեղի ունեցած միջադեպին, գտնվել էին ինչ որ պապիկներ, որոնք պատում էին տեղի ունեցածի վերաբերյալ, ինչպես եք վերաբերում սրան։
Իմիջայլոց իրականում ինչ էր տեղի ունեցել, ինչու այսքան ուշ նրանք որոշեցին խոսել։ Իմիջայլոց էսպես ասեմ, այդ պաբիկներից մեկը տենդեր է շահել, ասֆալտի Սպուտակաղակում բարեկարգման տենդերը, ինքը բրիգադիրը, ինքը այդ գործն է անում, չգիտեմ հիմա թե զուգադիպել է թե ինչ է եղել, բայց ինձ Սպուտակի զանգեցին եւ ասացին, որ պապիկներից մեկը Վալոդ Ասատրյանն է, որը համակարգում են մնացած պապիկներին, Վալոդ Ասատրյանը, ինքը տենդեր է, կամ ինքն է անձամբ շահել, կամ չգիտեմ, իր հետ օգտակարծած անձը, բայց ինքն է շահառուն եւ ինքն է կանգնած ինձ աշխատանքների կողքի վերևը, չգիտեմ, դա պատահականություն է թե այդ ընդհանուր ծրագրի շարունակությունն է, ասեմ, Սպիտակի դեպքեր արդեն սեպտեմբերի 5-ին նույն Վալոդը եւ իր բանդան, հա, նաեւ շատ երիտասարդներ կային, ովքեր չեն եղել հիմա, հա, հասկանալի է, ինչի են պապիկներ եկել, որպեսզի մարդկանց մոտքան ժառանգություն առաջանա, որպեսզի ասեմ պապիկներ, ուրեմն նույն Վալոդը դեռևս սեպտեմբերի 5-ին, երբ մենք հասանք Սպիտակի մեքենայից իջանք, հա, մենք ծաղիկները խոնարեցինք Զոհերի շատակի եւ եկանք սկսել ուշտորագրավակը, մեկենայից իչանք չիչանք, իրանք հարցարվել են մեր վրա, մեզ հայովելով, մեզ անպատվելով, այդ միջադեպը, ես հասցրել եմ ֆիքսել, ճիշտ է, միջադեպի մեջ շամասից եմ արդեն իրենք հաղթում են, հա, ես հասցրել եմ ֆիքսել, այսպես կոչված լայվով, Facebook-ան լայվով, ուղի եթերով, այն պաշտպանված է, և ոչ մի բան իրենք չեն կարողանալու ես ասած օրներ եւ իրենց նույն սակուզները եւ սակուզի նման ստոր արարածները, ովքեր իրավունքից եւ իրավունքի պաշտպանությունից են խոսում եւ միակողմանի մարդկանց զպարտում են, փորձում են մարդկանց հանդեպ մարդկապետող նյութեր սարքել եւ տարածել, ուրեմն ես օր ամեն օր ֆիքսել եմ մեզ կանչելը Սպիտակ, ինչ էի ուզում ասել, մտքես Սպիտակ իրանք հարցակվեցին մեզ վրա եւ հաջորդ օրը արդեն մի քանի անգամ ավել մարդկանցով եկել են, այնտեղ միջադեպ են հրարել, պատկերացրեք, ուրեմն իրենք են հարցարել մեզ վրա, 4 հոգի են եղել, որից մեկը քնած եղել, մեկը հոգի եղել, երկու հոգի հարցարել են մի քանի անգամ, փորձել են, որպեսզի մեզ ծեծեն, հարկ աստո չի ստացվել, մեզ ծեծեն, հետո բողոք են գրել մեզ վրա, հետո այդ քայլական գործի շրջանակներում մեզ 40-ից ավել անգամ կանչել են Սպիտակ, մենք գնացել ենք, հասել ենք Սպիտակ, իրենք չեն եկել առելեսմա, եւ մի հատ էլ դա ներկայացնում են, որ իրենք քննիչը իրենց կանչել առելեսմա, որպեսզի ցուցմունքը փոխի, եթե դու քննիչ չունեք, պապիկ կլնեք, տատիկ կլնեք, երիտասարդներ կլինեք, ինչի եք խուսափել առելեսումից, եւ հլը մի հատ ցակուսն էլ չի համաչում, դա նյութ է ներկայացնում, որ մեզ իշխա, մենք Երևանից եկել հասել ենք, ասում է, իրանց էլ անհանգստացրել են գնալ գալու, մենք ուրեմն հարկ աստծո, մենք տեսաձայնագրել ենք շատ բաներ, նաև նույն Facebook-յան ուղիներով, ափսոս այդ միջադեպը չենք ցեն տեսաձայնագրել, որովհետև սովորեցրել են այդ ֆրազա ասել, որ մի հատ դարձ հասկացան, որ ես չեմ ձայնագրել, բայց ընդհանուր առմամբ մենք շատ մեծ նյութեր ունենք պահված եւ սակուզները ամոթով գետին են մտնելու, երբ որ այդ նյութերը հրապարակենք, ուղղակի փաստաբանների հետ խորհրդակցել ենք եւ այս պահին դեռևս մենք չենք ուզում բոլոր փամփուշները արձակենք, այս պահին թողել ենք նյութերը, տեսնենք թե ինչպիսի զարգացում կունենա Սակունցի եւ Արմեն իշխան գիտեմ, Արմեն Մելիքբեկյան, հա, Էսպրես ԵՄ-ի հիմա ֆեդերացիայի նախագահն է, իր կայքի ծավալած արշավը մեր դեմ եւ անձամբ իմ դեմ ծավալած արձանը, դես արշավը, մարքապետող արշավը, տեսնենք թե ինչ հետևանքներ կունենա։ Հիմա այդ քարական նյութը ես մի քանի անգամ շեշտել եմ ու եթերներով, որ սա բացարձակապես անհիմն է եւ զրո է, այնտեղ ցանկացած դատախազ եւ ցանկացած դատավոր, ով որ կփորձի այս գործով իսկ հաշտալ դատարան, դա պետք է առնվազն լինի կամիկազե, մահապարտ դատախազ, ով փորձի այս գործով կամիկազե դատարան, եւ 5 ամիս իսկ հաշտալով տանել վերելով սպիտակ, 5 ամիս հետո ստիպված քննիչը, ստիպված ին վրայից գործը կարժել է, որովհետեւ բացարձակապես կարելի է սուտ մատնություն եւ հարկաստու մի քանի անգամ կարողացել են իրենք գալ առերեսմա եւ մի քանի անգամ իրենք իրար հագասող ցուցմունքներ տվել են, այլ դրանք պահպանվել են, եթե անգամ քննիչը չի դրանք արձանագրել, ժամանակը ցույց կտա, ոչ մի բան ոչ միտեղ չի կորում հենց այնպես, մենք էլ
անգես պատահական մարդիկ չենք, որ գնանք, այսպես ասած, Վարաստան մի խոսք ունեին, ասում էին, դադել են նեգրի պես, ում որ բեռնում էին այսպես, անիմ են ձևով կարողանում էին բեռնել տարիները և ուղարկել բալ, ասում էին, դադել են նեգրի պես, այսպես խոսք ունեին, հիմա ես այն մարդկանցից չեմ, որ ինձ հնարավոր լինի բեռնել, տանել և դադել նեգրի պես, հա, մենք բոլոր քայլերը առել ենք մեզ, որպեսզի կարողանանք իրավական դաշտում պայքարենք մեզ մատնողների, մեր վրա սուր մատնությունների դեմ, այդպես որ հեշտ կլիներ մեզ դատել, Ցարգաշվիլին օրը 12 անգամ մեզ կդատեր, էլ չէր սպասի, այդ կա մեծ բան հորիներ միատել երկու ոստիկան մահացան, չպես իրեք մեկ մեր ինձ ձերպակալելու մեզ ձերպակալել փորձելու ժամանակ, այս ամեն ինչը չէր անում, հիմա մեր ոգի իրեք ոգի դես պապիկ կգտներ, մեր ոգի էլ տատիկ կգտներ, ու սենց կտաներ կտատեր. Հիմա իրանք այդ կներեք ավարտեմ, իրանք նաև ընդեղ սուտ մատնության մեջ ասում են, որ ընդեղ կանանց եմ խաշկշել ես, իբրև թե ասեմ, դա նաև քննիչի մոտ են ասել, այն ժամանակ երիտասարդ կանայք էին, Սաքունցի մոտ հասնելուց կանայք ծերացել են արդեն, ուզում եմ ասել, որ նման բան էլ գոյություն չունի, բացարձակապես, մենք ոչ գիժ ենք, ոչ խենթ ենք, ինչպես կարող ենք մենք, գնանք հասնենք սպիտակ, դրանից մեկ օր առաջ արդեն մեր վրա հարցագրեն, մեկ օր առաջ մեզ ինչ ասես չմեղադրեն, հաջորդ օրը գնանք և մենք բռնենք երկուքին, մի օր մի դեռևս երիտասարդ են հիմա տարեց են և սկսենք քաշքշել, որ եկեք ստորագրել, դա էլ է անհիմն են բացարձակապես իրականությանը չի համապատասխանում, ասեմ ավելին, այս տոթից կախված դուրերի, այդ տագանքները մեր վրա հարցավող իրանք մի քանի տասնյակ էին, ընդեղ չէ իշխանում կային, ապում չէ երիտասարդներ կային, իրանցից մեկը խոստովանել անդեղ քաղաքացիական հագուստով իրավապա համակարգի ներկայացուցիչներ են եղել 4-5 հոգի, ահա, մեզ հասած հստակ տեղեկությամբ, իրանց գրպանները 10,000 դրամ հող է, գումար է մտցվել, իրանց 10,000 դրամ հող են դրել, մենք այդ մասին քննիչին հայտնել ենք, քննիչը ցավոք չի ուսումնասիրել այդ մեր ունեցած տեղեկությունը, արդյոք իրականությունը չէ, իրենք խմած էին, դա ևս չի ուսումնասիրել, չեն ուղարկվել փորձաքննության, թե արդյոք իրենք խմած էին, չէ, իրենք ալկոհոլ էին օգտագործած և այսպես։ Պարոն Չախարյան, կարծում եք այս բոլոր իրադարձությունները տեղի են ունենում, որպեսզի ընդհատեն ձեր ստորագրահավաքը։ Այո, միանշանակ ես համոզված եմ, որ այս ամենը ուղղվում է մեկ կենտրոնից կամ մեկ երկու կենտրոնից, և սա ամենևին էլ պատահական չէ, որ հենց Սաքունցի և Մելիք Պետրոսյանը ամենը սկսեցին զբաղվել այս գործով, գիտեք, շշուկներ մինչև այդ շատ կային, գալիս էին ականջից տարբեր մարդիկ շշնջում էին, տարբեր անուններ էին տալիս, անգամ տվել են Ազնախիլբեկ Վանեցյանի անունը, որ նա է կազմակերպում, բիզնեսմեն օլիգարխ Խաչատուր Սուրբասյանի ազմազգանունը, որ նա է կազմակերպում, դե քանի որ մենք չգիտենք, որ կոնկրետ որ կենտրոնից է, այսպես ասած, բոլոր տարբերակներն էլ ուշադրություն դարձնում ենք, բայց արդեն որ Սաքունցը և Մելիք Պետրոսյանը Արմենն են սկսել այսպես ակտիվ կերպով զբաղվել, այս գործով արդեն բացեի բաց, հա, արդեն երևում է, որ ովքեր են իրականում, բայց վստահ եմ ես, որ ուշ թե շուտ մենք հասնելու ենք նրան, որ բացահայտեն, թե ովքեր են այս մարդկանց հետ ընդհանրաց, ովքեր են ուղղորդում այս մարդկանց և ովքեր են ուղարկում իրենց մեր ստորագրահավաքը սադրել։ Այսուհետև միանշանակ ստորագրահավաքը կապված է, պատկերացրեք ինչ, մենք Մոսկովի նման կանգնած ենք այն ուժի պետին, ով որ փորձում է Ստամբուլյան կոնվենցիա վավերացնել Հայաստանի Հանրապետությունում, իրենք չգիտեն, թե ոնց են առաջ տանել Ստամբուլյան կոնվենցիայի վավերացմանը։ Հարցը գրեթե շանս չենք թողել, բացարձակապես այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բացարձակ մեծամասնությունը չի համբուժելու, որպեսզի այդ այլասերման փաստաթուղթը վավերացվի Հայաստանի Հանրապետությունում, և մի բան էլ ասեմ, այստեղ մենք կանգնելով, ամեն օր կանգնելով, պատկերացրեք արդեն 200 օրն ենք մոտենում, մենք հիմա 100 օր ենք, մենք հաստացի 100-երորդ օրից հետո, մենք այնպես ժամանակը չենք կարողանում, այնպես ստորագրություն առաջ, օրը լինում ընդամենը մեկ ստորագրություն ենք առաջ, հալիս են, այս կամ մարդով ժամանակ ենք ծախսում բան, բայց մեր սկզբունքը պահելու համար, քանի որ անժամկետ ենք ասել, այս ծմրանը, այս ցրդին, գալիս ենք, կանգնում ենք, հիմա արդեն թիվը մեզ հետաքրքրի չէ այս պահին, գալիս ենք, ստեղ կանգնում ենք, հենց նրա համար, որ հանկարծ մեկը չմտածի, որ մենք այսպես ասած թուլացել ենք, մենք այսպես ասած միտուկ վասլակուցա ենք եղել, ուսերին բարով տագործեն և կարող են այն վավերաստել։ Եվ այս մեր ստեղ կանգնելը ոչ միայն մենք Ստամբուլյան կոնվենցիայի վավերաստման մենք հակազդու
այլև ես վստահ եմ, որ նաև զուգահեռ շատ ու շատ այլ ծրագրեր կային, որ պետք է հասկանային, եւ նաև դրանք են մենք խոչընդոտում, դրանք կանքի կոչեն, որովհետեւ որ մարդիկ հասկանում են այդ ուժերը, սովորսի սովորականը կոչենք, թե օտարերկրյա գործակալների խումբը կոչենք, թե ադրբեջանական նավտադոլարներով սեփական երկրի դեմ աշխատողների, հա, դավաճանական ամդակը կոչենք, թե չգիտեմ ինչ անում են, որ կոչենք իրենց, այդ խումբը հասկանում է, որ ստեղ կանգնելով մենք այդ ծրագրերն էլ չենք թողնելու, որ կյանքի կոչվեն, եւ միանշանակ չենք թողնելու, որ կյանքի կոչվեն ոչ մի հակապետական, ոչ մի հակահայկական, ոչ մի հակազգային օրինագիծ չի վավերացվելու Հայաստանի Հանրապետություն, չի անցնելու Հայաստանի Հանրապետություն, մենք դա թույլ չենք տալու, թույլ չենք տալու, եւ ոչ միայն հայկական արժեքների պաշտպանության կամ հասարակական նախաձեռնությունը, այլև տասնյակ հազարավոր քաղաքացիներ, ովքեր այս ընթացքում եկել միացել են մեր շարժմանը, իրենք իրենց, այսպես ասած, վճարականություն են հայտնել, որ անհրաժեշտ պահին իրենք ոտիկի են կանգնելու եւ պայքարում են, այսինքն այս քաղաքացիների մոբիլիզացիայի օգտերի ունեցա իրանց մտահոգում է նաեւ մնացած ծրագրեր իրականացնելու գործում, եւ իրենք կանգնած են այսպես բանի առջեւ, եւ դրանից ելնելով հիմա իրենք ամեն ինչ անում են, ամեն ինչ անում են, որպեսզի փորձեն, այսպես ասած, ինչ-որ մի հատ քրեական գործ թխեն եւ մեզ մեկուշ հաստեն։ Մի քանի տեղից արդեն դա էլ են ասել, որ զգուշ մնացեք, ձեզ գիծեն փակալենք, ձեզ բանդ կուղարկենք, ասեմ մենք բանդից վախեցող չենք, դա միշտ ասել ենք, քանի անգամ ենք ասում, ոչ էլ մեքենա ջարդելուց են վախեցող, ասեմ ավելին, թող այդ մեքենա ջարդողը եւ այդ տերերը իրենք հիշեն, որ առաջինը իրենք են նման քայլի գնաց, դա ստոր քայլ է, ստոր, շատ ստոր էժանագին քայլ է, եւ հա իմանան, որ ոչ թե իրենց մեքենաներն են ջարդելու, այլ իրենք պատասխան են կայելու օրենքի եւ ոչ միայն օրենքի, բարոյականության արժեքը, ոչ քաշտության, քաշտության, իրենք պատասխան են կայելու։ Շնորհակալություն։